Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ 25 թիվը մոտենում է ավարտին, նախավերջին աշխատանքային օրն է, բայց դեռ լիքը բան կա անելու, լիքը գործ ունենք նաև իրավապաշտպանական ֆրոնտում։ Տեղեկացնեմ, որ հիշեցնեմ, որ այսօր և վաղը Իմնեմնիմի գործով տղաների վերաքննիչ բողոքարկման ու վերաքննիչ բողոքի հիման վրա դատարանի որոշումների կայացման գրավոր ընթացակարգով օրերն են։ Այսօր Նարեկի, վաղը Վազգենի մասով դատարանները, հիշեցնեմ, երկարաձգել էին գործի քննության ժամկետը, նիստ չի կայանալու, գրավոր ընթացակարգ է, օրվա վերջ պետք է զանգենք, հասկանանք դատարանը ինչ որոշում է կայացրել։ Մեր մասով այսօր, մեր նկատի ունեմ Նարեկի, Վազգենի մասով Արսենն էր Բաբայան, ներողություն, զանգ եկավ, տղաները անցկացնելու են Նոր տարին բանտում, կհասկանանք այսօր և վաղը, թե իրենց ընտանիքների հետ։ Բացի այդ, վաղը նաև ունենք ստրայքբոլի գործով հայտնի կալանքի երկարացման նիստ։ Ճիշտ է, նախաքննության ավարտ էր հայտնվել, ես այդ մասին տեղեկացրել էի հանրությանը, բայց այնտեղ ժամկետների հարց կար, և օրենքը նախատեսում է, որ եթե 15 օրից քիչ ժամկետ է մնացել, դատախազը կամ պետք է ազատ արձակի, կամ պետք է մտնի դատարան կարճ ժամանակով ժամկետը երկարացնելու, դատախազը մտել է դատարան 15 օրով երկարացնելու և գործը դատարան հանձնելու համար։ Դատական նիստը լինելու է վաղը Աջափնյակի դատարանում ժամը 14:00-ին։ Բայց այս դեռևս չավարտվող աշխատանքային իրավիճակի հետ մեկտեղ մի շատ կարևոր տեքստ երևի առավոտյան հրապարակվեց, թե գիշերը մեր ժամով, Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի կողմից, կարևորագույն հեղինակավոր միջազգային կազմակերպություն, որը շատ թիրախային գործով է զբաղվում, շատ կարևոր գործով է զբաղվում։ Հիշեցնեմ, որ նաև Արցախի ցեղասպանության, դա ցեղասպանություն էր, ուրիշ բան չէր, մարդկանց իրենց բնօրրանից տեղահանելը։ Այդ հարցով էլ նրանք շատ ակտիվ էին և տեսա հայ առաքելական եկեղեցու դեմ թիրախավորումներին շատ խորքային, точечный գնահատական էին տվել։ Մի բան, որը իմ մտքով, անկեղծ ասեմ, ոչ ամբողջությամբ էր անցել այդ դիտանկյան տակ հարցը նայելը, բայց մասնագետներ են, ցեղասպանագետներ են և ցեղասպանության կանխարգելման դիտանկյունից են նայել։ Նախ Լեմկինը ով է, Լեմկինը մեծագույն դեր կատարած մարդ, Ռաֆայել Լեմկին, գիտնական մարդ, որը genocide, գենոցիդ բառն է ստեղծել, կարելի է ասել, և ներողություն, նորից զանգ եկավ, ցեղասպանագիտության հիմնադիրներից մեկն է, և նրա անունով է, և պատահական չի, որ այդ բարձր անունն են ընտրել այս կարևոր միջազգային կառույցը, և ինչ է ասում, իմ էջում էլ է դրած, կարող եք նայել, բայց ես երկու այսպես մեկնաբանություն եմ ուզում դրան տալ։ Ասում է, տեսեք, համեմատեք 15 թվականի, 1915 թվականի դեպքերի հետ։ Ինչ էին անում այնտեղ, մարդկանց զրկում էին իրենց առաջնորդներից։ Նույն կերպ կրոնական և նաև այլ ոլորտի հեղինակություններն էին զրոյացնում, մտավորապես եմ, բառացի չեմ ասում, էլի, զրոյացնում էին այդ ամենը, ինչի, որպեսզի հետագայում ավելի հեշտ լիներ դիմադրությունը կոտրել ազգի։ Եվ ասում են, որ սրա տպավորությունն է թողում այս ամեն ինչը։ Իհարկե, ասում են, զուգահեռները պայմանական են 15 թվականի հետ, բայց նախապատրաստական շրջանի մասին է խոսքը։ Նախապատրաստական, ոչ թե հենց 15 թվի, այլ ինչպես էին ժամանակի ընթացքում 14-ից 15 թիվը։ Չէ՞ որ դեպքերը 15 թվի ապրիլից սկսեցին, բայց 14 թվից արդեն այդ ամեն ինչը նախապատրաստվում էր։ Արդեն հարձակումները սկսել էին։ Շատ կարևոր հանգամանք է։ Եվ ինչ միանգամից ես հիշեցի։ Ես հիշեցի մի հրապարակում, թե ինչպիսի ճոխ ձևով են, ինչ ճոխ ձևով են նշել Պոլիսում հայերը 15 թվականի Նոր տարին։ Ընդգծված ճոխ։ Ես չգիտեմ դա ուղղորդված էր եղել թե ոնց, բայց այդ նույն տպավորությունն է, հələ նայեք շուրջբոլորը։ Քաղաքական ակցիա են անում, քաղաքական։ Հսկայական միջոցներ են ծախսում պետական բյուջեներից, ցույց տալու համար այդ ճոխությունը։ Այն հիհի հահան։ Դա բթացնելու գործիք է։ Մեր ժողովուրդը ցեղասպանություն վերապրած է եւ ինչ որ բան մեր մեջ մնացել է այդ ամեն ինչից։ Եւ հեչ պատահական չի, որ մարդիկ, որոնք շատ հաճախ նաեւ եկեղեցական չեն, եկեղեցու, ոչ թե եկեղեցական չեն, այլ եկեղեցու հետ իրենց կենցաղը, առօրյան այդքան շատ կապ չունի, բայց այն որ ասում եմ, մաշկով զգում են ու գնում են եկեղեցու պաշտպանության։ Նիկոլ Փաշինյանի իրական բանը, ռեյտինգը իմ կարծիքով շատ ավելի բարձր է, քան այն մարդիկ, որոնց ինքը կարողանում է հավաքագրել, այդ պայմանական ասած ջնդոյի էդոները, որոնց նա կարողանում է հավաքագրել եկեղեցու դեմ այլանդակ արշավի համար։ Մենք տենում ենք, թե ինչքան են քչացել այդ իր այսպես կոչված պատարագի մասնակիցների այդ մշտական սաստավը։ Հաստատ նրա կողմնակիցները ավելի շատ, հաստատ մարդիկ, որոնք օրինակ մտադիր են այս պահի դրությամբ ամենայն դեպս նրան ձայն տալ առաջիկա ընտրություններին, հաստատ նրանց թիվը ավելի մեծ է, քան նրանք, ովքեր որ սոցիալական ցանցերով, ֆիզիկապես, հատկապես ֆիզիկապես գետնի վրա գնում եւ իրեն պաշտպանում են։ Հաստատ ավելի մեծ է թիվը։ Բայց չեն անում դա, որովհետեւ մաշկով զգում են այդ գենետիկ հիշողություն ասենք, պատմական հիշողություն ասենք, չգիտենք ոնց ասենք, որ ինչ որ մի բան ստեղեն չի։ Այս մարդիկ օկուպացիոն ռեժիմ են իրենցից ներկայացնում, բարի դասական առումով, դասական առումով։ Ադրբեջանա-թուրքական օկուպացիոն ռեժիմ։ Դժվար է պատկերացնել, ինչպիսի վարքագիծ կդրսևորեր Հայաստանի իշխանությունը, եթե նա պաշտոնապես իրեն հայտարարած լիներ որպես օկուպացիոն ռեժիմ։ Ինչ կտարբերվեր նրա վարքագծում։ Որևէ բան կտարբերվեր, թե չէ։ Ես կարծում եմ, չէր տարբերվի։ Այսինքն, եթե Հայաստանի իշխանությունները մի օր հայտարարեն, որ ժողովուրդ ջան, իմացեք, որ մենք ադրբեջանա-թուրքական օկուպացիոն ռեժիմ ենք ստեղ, իրանց շահերն ենք սպասարկում։ Եվ այսօրվա իրենց վարքագիծը ինչ որ բանով կփոխվեր, չէր փոխվելու։ Նույն բանն էին անելու։ Այդ դեպքում ինչով իրանք օկուպացիոն ռեժիմ չեն։ Խնդրում եմ, անպայման կարդացեք Լեմկինի ինստիտուտի այս հայտարարությունը, եւ բոլոր նրանք, ովքեր որ դեմքով ճանաչում են Հայաստանի ցեղասպանագետներին, կարող են մտքում մեղմ ասած ամոթանք տալ այդ մարդկանց, այդ թվում նաև Նիկոլի կողքը կանգնածներին, անուններն էլ չեմ ուզում տալ։ Ամոթանք տալ։ Օտարները նկատում են, դուք չեք նկատում։ Այսքանը, դեռ աշխատանքային է մեր վիճակը, հուսով ենք, որ մեր շուրջ 3 տասնյակ քաղբանտարկյալներից գոնե մի քանիսը Նոր տարին կդիմավորեն ազատության մեջ։ Նորից ասեմ, իմ մասով ասեմ, իմ տեղեկատվության, իմ կողմից տիրապետվող տեղեկատվության մասով այս պահին խոսքը կարող է վերաբերել Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին, ինչպես նաեւ Անդրանիկ Չամիչյանին, ամենաերիտասարդ քաղբանտարկյալին Հայաստանի, որի մասով մենք նույնպես դատական նիստ ունենք վաղը եւ հույս ունենք, որ տնային կալանքը կարող է վերացվել։ Այսքանը։ Առայժմ կարծում եմ մինչև Նոր տարի էլի եթերների անհրաժեշտություն կառաջանա։ Հաջողություն։